Իսրայելի դեմ պատասխան ռազմական գործողությունը, որի մասին Իրանը շուրջ երկու շաբաթ զուշաշնում էր, այլևս կայացած փաստ է։ Ապրիլի 14-ին Իրանը շուրջ 300 անօթաչուներ եւ հրթերներ է արձակել Իսրայելի ուղությամբ, առաջին անգամ թիրախավորելով բուն Իսրայելի տարածքը։ Սա պատասխան էր ընդհանրապես վસ્սած զբին Դամասկոսում Իրանի դեսպանատան վրա իսրայելական հարձակմանը։ Իրանում համոզված են, որ Իսրայելը անցել է թույլատրելի կարմիր գծերը։ Թեհրանը հայտարարում է, որ վելի քան գո է իսرائیլի դեմ իրականացած ռազմական գործողությունից եւ համարում որ գործն ավարտված է այդ մասին ի թիվս այլ պաշտոնյաների նշել են իրանի բարձրաստիճան զինվորականները իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար Հոսեյն Սալամին եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մուհամմադ Բաղերին որոնց հայտարարությունները հնչեցին անմիջապես ռազմական գործողությունից հետո մասնավորապես Սալամին ապրիլի 14-ի լուսադեմին իրականացած ռազմական օպերացիան վացից ավելի հաջող է որակել նշելով որ պատասխան հարվածը տեղի ունեցել այն համաճապությամբ որով Իսրայելը գործել է Դամասկոսում Իրանի դեսպանատունը հարվածելիս սակայն այ և գեներալ բաղերի նշել են որ եթե Թելավիվը դիմի հակարձակման ապա Իրանի պատասխանը կլինի ավելի մասշտաբային Իրանական կողմը Իսրայելի հնարավոր հակարձակումը կանխելու համար դեռևս ռազմական գործողության զուգընթաց Իրանի պաշտպանության նախարարի մակարդակով հայտարարեց որ Իրանը կխոչի ան երկրի տարածքը, որը կբացի իր օթային սահմանը իսրայելի համար։ Իրանական ազդեցիկ լրատվամիջոցներն ու փորձագետները համարում են, որ Իրանի նպատակը իսրայելական ռազմական կենտրոններն էին, հատկապես Նովա թիմավիա բազան, որն ստ Իրանական Պանդումների օգտագործվել է Դամասկոսում դեսպանտան վրա հարձակման համար։ Բոլոր դեպքերում օպերացիայից հետո Իրանը քանիցս նշել է, որի նպատակը տարածաշրջանի լարվածության թոթապումն է ինչ վերաբերում է իսրայելական աղբյուրներին ապա նրանք շտապեցին նշել որ առանձնապես վնաս չեն կրել քանի որ իրանի արྩակած օթույի 99% -ը խոցվել է իսրայելի տարածք չհատած հատկապես միացյալ նահանգների եւ միացյալ թակավորության 8 այջակցության շնորհիվ Ոշագրավ է, որ այդ 99% մասին տեղեկատվությունը հեղնանքի առաջացրել է Իրանում։ Մասնավորապես, երնագործակալությունը հարցադրում է արել, թե ինչու իսրայելական կողմը միанկամից 100% արժանավետության մասին չի հայտնել։ Իդեպ իսրայելի գանխարգելի շահառվածներն ըստ միջազգային լրատվամիջոցների Թելավիվին արժացել է ավելի քան 1 միլիարդ ամնադոլար։ Ամեն դեպքում կողմերի վնասների եւ հաջողության վերաբերյալ հստակ եւ հավաստի տվյալներ չկան, ուստի երկու կողմն էլ որწում է սեփական գործողությունները առավելագույն հաջողության լույսի ներքո ներկայացնել։ Զարգացումների նման համատեքստում ակնկալիք կարևոր չէ, նաև միացյալ ազգերի դիրքորոշումը։ Արևմտյան միջերկրած հարթակներ միանգամից գրեցին որ նախագահ Ջո Բայդենը ամենևին չի պատրաստվում աջակցել Իսրայելին Իրանի դեմ հակահարվածի Փարագայում։ Իսկ Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը չնայած հաստատել է, որ Վաշինգտոնը մշտապես պատրաստ է աջակցել Իսրայելը, սակայն նաև նշել է, որ ամերիկյան կողմը Իրանի դեմ կոնֆլիկտում ներգրավված լինելու որևէ մտադրություն չունի։ Այս երևույթին ամերիկյան այս դիրքորոշումն է պատճառը, որ Իսրայելը որոշեց միանգամից հակահարձակում չգործել Իրանի վրա, այլ այն թողնել մեջべるում ավելի հարմար ժամանակի։ Իրանի-Իսրայել հակամարտությանը աչալորջորեն հետևում էին նաև Իրանի հարևաները՝ տարածաշրջանի մեծ ու փոքր պետությունները։ Երկու կողմերի լարվածության ժամանակ միջոցին հերախոսազանգեր յունեցել Իրանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարների միջև։ Մասնավորապես Հական Ֆիդանին մտահոգել է լարվածության աճը, որին Ֆիդանին խոսքով անկարան դեմ է։ Նա մտահոգություն է հայտնել, որ շարգացումները կարող են հանգեցնել տարածաշրջանային պատերազմի։ Ֆիդանն այնուհետև նշել է, որ իրենք մշտապես կապի մեջ են եղել Իրանի եւ Միացյալ Նահանգների հետ եւ աշխատել են նվազեցնել լարվածության աճը։ Հերախոսով զրուցել է նաեւ Իրանի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարները։ Տեղեկատվության համաձայն Սերգեյ Լավրովը Իրանական գործողությունը համարել է պատասխանատու եւ չափավոր պատասխան։ Իրան-Իսրայել աննախադեպ լարվածության ժամանակահատվածում հայտարարություններով են հանդես եկել նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունները։ Երևան ու Բաքոն համանման մտահոգություն են հայտնել մերձավոր արևելքում էսկալացիայի հավանական հետագա աջի arrangement-ի իսկ պաշտոնական Երևանը նաեւ կոչ արել նախապատվությունը տալ քաղաքակերտ երկխոսությանը։ Անփոփելով միջազգային դերակատարների արձագանքները կարելի է համարել, որ դրանք հիմնականում զուսպ էին ծերծ խիստ որակումներից, ինչը տպավորություն է ստեղծում, որ այն ու ամենայնիվ միջազգային հանրության մոտ ընդհանուր բռնում կարողային, որ իրանը պատասխան հարվածով իրացրել է իր ինքնապաշտպանվելու իրավունքը։